Այժմ ես կգտնվում եմ Շիրակ ֆուտբոլային ակումբի նախագահ Արման Սահակյանի հետ, ով մենք փորձենք ներկերտում մեկնաբանություն լսել այսօրվա խաղի հետ կապված։ Ինչ ցույց տվեց Շիրակը, որին ունակ էր, եւ ինչ ցույց տվեց Արման Սահակյանի չեքը։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն այդ մեր երկրպագուների բոլոր հնդկան ժողովրդներին, հավանական բան է Եվրոպայի կայսքան։ Սաղ սրտի մենք չտարացանք ուրախացնել, բարձում խաղի հաշվը չի արտացոլում իրական պատկերը, բայց Գյումրիում խաղ ունենք, որտեղ հստարենք, որ այսօր վաճառածը սուտանենք, բոլորի ներազմանք Գյումրիում ավտար շկարծում արմանապորտի խաղանք։ Նշեցիք երկրպագունների պարտքը, երկրպագունները միշտ հանկարտում են հասիվով, հասիվով, ինչ է ասել հասիվը, ինչ նշանակություն ունի հասիվը ֆուտբոլում։ Շիրակի համար այդ բառը շատ կարևոր բառ է, հենց ավանդույթ կա, որ գյումրեցիները Շիրակ ունենից ամենա ասես հասիվով, իսկ չհանձնեմ էր պայքարել մինչև վերջ, հավատալ մինչև վերջ Իվարկյանը, ես կարծում եմ այսօր մենք հասիվով խաղացինք, ես մի քիչ կադրային խնդիրներ ունեմ, երևի երևաց, բայց վստահ եմ հաջողվում։ Եվ որպես ակումբ դիտակակա կուզեմ էիք ունենալ ձեր կարծիքը, ինչ դժվարություններ կա ծառայությունում, ինչ դժվարություններ ունի Շիրակ, ինչ պետք է անել դրանք հաղթահարելու համար։ Դե գլխավոր դժվարությունը երևի ակումբների քիչ ունենա, որպեսզի պակասի, որովհետև 7 ակումբով անդադար իրար հետ խաղալով չենք կարողանում, դեռ շատ ակումբներ ունի, որպեսզի մրցունակ ունենք։ Մենք դիլայից պայմանավորվել ենք ընկերական խաղ խաղալու, որտեղ դիֆիցիտ ունենք, ոչ մենք մեր հետ խաղում են, դիլայից որ ունենք նույն իրար հետ խաղի, այդ խաղը վերացրեցինք բանանց հետ խաղացինք, ինքին հետ մի քիչ թիմերը քիչ են և փոքր շարում։ Շատ շնորհակալություն հաջողությունը մաքրում ձեզ պատասխան խաղում, շնորհակալություն, հաղթանակով բոլորին հրավիրում եմ, ազատ եք։